2020 թվականին Լոռվա մարզում աննախադեպ մեծ թվով սուբվենցիոն ծրագրեր են իրականացվելու, դրանք մի քանի անգամ կգերազանցեն նախորդ տարվա ծրագրերին։ Գումարային առումով էլ 2019-ի 1.8 միլիարդ դրամի դիմաց այս տարի նախատեսվում է 5 միլիարդ դրամ ընդհանուր արժողությամբ ծրագրեր իրականացնել, որպեսզի մարզի համայնքները ժամկետների հետ կապված խնդիրներ չունենան տեխնիկական եւ այլ խնդիրների պատճառներով։ Համայնքները չտուժեն, մարզպետարանում հրավիրվել է խորհրդակցություն, ներկային այն համայնքների ղեկավարները, որոնք ծրագրերի ամբողջական փաթեթները դեռևս չեն ներկայացրել կամ թերություններ ունեն։ Չնայած այս տարի հայտերի ընդունման գործընթացը շուտ է մեկնարկել, այնուամենայնիվ որոշ համայնքներ ժամկետի հետ կապված խնդիր ունեն։ Ենթադրում ենք, որ պետքա խնդիրներ չունենան ժամկետի առումով, բայց հիմա էլի կարելի ասել մենք վիճակում ենք գտնվում ինչ-որ տարօրինակա և անընդունելի, իհարկե կապված է նախագծով ընկերությունների հետ, ծրագրերի քանակի հետ, բայց նաև կապված է մի մասով նաև ձեր հետ, ձեր մասով, որովհետև շատ դեպքերում նախագծով ընկերությունների հետ դուք եք որոշում, որի հետ համագործակցեք, այդ լավ է շատ, բայց պետք այնպես անենք, որ ժամկետների մեջ խնդիր չունենանք։ Լոռու մարզպետի դժգոհությունը Գյուլագարակ և Ալավերդի համայնքներին է վերաբերում, երկուսն էլ մեկական ծրագիր են ներկայացրել։ Գյուլագարակից խորհրդակցությանը ներկայացուցիչ չկար, իսկ Ալավերդու համայնքապետի խոսքով մեկ ծրագրով բազմաթիվ շենքերի խնդիր կլուծեն։ Դժվարությունը, ասում է, շենքերի ընտրության մեջ է, որովհետև վատար վիճակում գտնվողները անհամեմատ շատ են։ Մարզի ղեկավարն էլ հակադարձում է, ուշ թե շուտ շենքերը պիտի ընտրվեն։ 25 միլիոնի ներդրման մեկ ծրագիր է իրականացնում Ալավերդին, Գյուլակարակ համայնքը էլի մեկ ծրագիր, ունենք համայնքներ, որ սուբվենցիոն ծրագրերում, այսպես ասեմ, ակտիվ չեն ներգրաված։ Որոշ համայնքներ իհարկե խնդիրներ ունեն, բայց շատ են նաև ակտիվները։ Տաշիրն օրինակ շուրջ 360 միլիոն դրամի ծրագիր կանի, ընդհանուր ծրագրերը կապված են տարբեր ոլորտների հետ՝ ճանապարհաշինություն, մայթերի ասֆալտապատում, ոռոգման ու խմելու ջրի ցանցի ներդրում, լուսավորություն և այլն։ Ընդհանուր առմամբ հայտերը մեծաթիվ են։ Հիմա մենք ավարտական փուլում ենք ծրագրերը արդեն ավարտական վիճակի հասնելու և ներկայացնելու նախարարություն, 360 միլիոն դրամ, եթե չեմ սխալվում, Տաշիր համայնքում ծրագրեր պետք է իրականացվեն։ Լոռի Բերդը, այսպես Աղթալան, որ այդ համայնքները, ինչպես անցած տարի, այս տարի էլի 8 ծրագիր, 10 ծրագրեր են իրականացնում։ Լոռու մարզպետարանի մասնագետները համայնքների հետ աշխատել են օգնել փաթեթների համալրման և ամբողջական տեսքի բերելու հարցում։ Մարզի ղեկավարի խոսքով համագործակցել են բոլոր համայնքների ղեկավարների հետ, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Այդ խնդիրները, այսպես ասեմ, մարզպետարանը և այս ընթացքում և հիմա էլ, այսպես ասեմ, առանց հանգստյան օրերի, ժամերի միշտ պատրաստ է համայնքներին օգնել, աջակցել։ Համայնքներ ունենք, որոնք փոքր են և ունեն մարդկային ռեսուրսի կամ մասնագետների խնդիրներ, մենք բոլոր խնդիրները իրենց հետ քննարկելով փորձել ենք իրենց օգտակար լինենք։ Մինչև ապրիլի 27-ը համայնքները ծրագրերի ամբողջական փաթեթները կներկայացնեն, մարզպետարանն էլ կհամագործակցի համայնքների հետ նաև ոչ աշխատանքային օրերին։ Տաթևիկ Հակոբյան, Մերթադավոսյան, Մոլորակ։